Արդարադատության համակարգը բարելավելու կատարելագործելու հարցում անգնահատելի է լրատվամիջոցների դերը։ Լրագրողների հետ տարվա վերջին հանդիպման ժամանակ ասում է նախարար Հովհաննես Մանուկյանը. Դուք օգնում եք մեզ վերհանել համակարգի խնդիրները, շատ հաճախ մեր աշխատանքի ընթացքում մենք չենք տեսնում այն, ինչ որ ձեր սուր աչքը կողքից ավելի արագ է նկատում։ Մինչ հարցերին անցնելը նախարարությունը պարգևատրեց մի քանի լրատվամիջոցների ու լրագրողների։ Ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը ամենազգաստացնող տեսախցիկ մրցանակին արժանացավ։ Ուրեմն մեր դատապարտյալներին մենք խնդրել ենք իրենց ձեռքի աշխատանքն ու ֆեմիդայի աչքը նկարել։ Լրագրողների ուշադրության կենտրոնում համակարգի հետ կապված շատ խնդիրներ կան։ Դրանց մի մասը քրեակատարողական հիմնարկներին են վերաբերում։ Օրինակ, հիմնարկներն առայժմ ծանրաբեռնված են։ Նախարարի խոսքով, մինչև 2015 թվականի վերջը պետք է ավարտին հասցնել արմավիր քրեակատարողական հիմնարկի շինարարությունը և այնտեղ տեղափոխել շուրջ 1200 դատապարտյալի։ Հաշվի առնելով, որ մենք ունենք մոտավորապես 4000 մարդ քրեակատարողական հիմնարկներում, եթե մենք 1000-1200 մարդ տեղափոխենք արմավիր, դա նշանակում է արդեն 25%-ով մենք ծանրաբեռնվածությունը կնվազեցնենք։ Սա էական քայլ է։ Բժիշկները չեն ցանկանում քրեակատարողականներում աշխատել, նախ աշխատավարձն է ցածր, մթնոլորտն էլ լավագույններից չէ, ու դրանով պայմանավորված հիմնարկներում լավ մասնագետների պակաս կա, նշում է նախարարը։ Մյուս կողմից էլ դատապարտյալներին բուժօգնություն ցուցաբերելու ընթացակարգի բարդություններ կան։ Այս ուղղությամբ էլ ըստ Հովհաննես Մանուկյանի աշխատանքներ են տարվում, մասնավորապես բուժ ծառայությունների որակը բարելավելու համար։ Հույս ունեմ, որ այն ծրագիրը մոտավորապես 900.000 եվրոյի չափով այսպիսի մի ծրագիր կա, հույս ունեմ, որ այնուամենայնիվ մեզ կհաջողվի այդ ծրագիրը իրականություն դարձնել։ Վերջին 20 տարիների ընթացքում քրեակատարողականներում կոռուպցիոն ռիսկերը նվազեցնելու համար մեծ աշխատանք է տարվել, բայց խորհրդային միության թողած ժառանգությունն առայժմ վերացնել չի հաջողվում։ Եթե ես ասեմ, որ մենք զերբազատվել ենք նոր երևույթներից, բնականաբար ես ճշմարտություն ասած չեմ լինի և դուք էլ չեք հավատա ինձ, բայց միանշանակ ուզում եմ վստահեցնել ձեզ, որ մենք փորձում ենք այդ համակարգի դեմ պայքարել, մենք փորձում ենք ադարատավոր երևույթները նվազեցնել կամ իսպար վերացնել։ Հաջորդ տարվա համար նախատեսված է նաև վերանայել վաղաժամկետ ազատարձակման ընթացակարգը։ Հովհաննես Մանուկյանի խոսքով կառավարությունում մի նախագիծ է շրջանառվում, համաձայն որի օրենքով կհստակեցվեն չափորոշիչները։ Արդյոք այս կամ այն դատապարտյալը պետք է ներկայացվի վաղաժամկետ ազատարձակման, թե ոչ։ Թերեզա Կադայևչյան, Նարեկ Եղիազարյան, ժամը լրատվական։